Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք ERTN-ը, իսկ ERTN-ում այս պահին հարցազրույց է, հարցազրույց բոլորիդ քաջ ծանոթ պարոն Արա Աբրահամյանի հետ։ Ինքը նախընտրում է, որ ասեմ միայն անուն ազգանունը, բայց ես կհավելեմ նաև Ռուսաստանի հայերի միության և համաշխարհային հայկական կոնգրեսի նախագահ։ Բարև ձեզ պարոն Աբրահամյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն այս հանդիպման համար նույնպես, տարին մեկ կարծեք թե հանդիպում ենք, չէ՞։ Այո, սովորություն է դարձել։ Ավանդույթ ասենք։ Ավանդույթ։ Երանի բարի ավանդույթ լինի, մեր խոսակցությունն էլ զրույցն էլ այնպես ընթանա, որ այդ բարի ավանդույթը այդպես էլ շարունակվի ու ավարտվի այս հաղորդման ընթացքում։ Ուրեմն այս անգամ ձեր Միացյալ Նահանգները ժամանելու պատճառը թերևս մասնավոր։ Այո, մասնավոր, միշտ ցավոք սրտի մասնավոր պետք է այստեղ լինեմ, մոտավորապես 1 ամիս, որից հետո հետ վերադառնամ։ Մինչ այդ Մոսկվայում եք, Հայաստանում հասցրել եք լինել այս ընթացքում։ Այո, ես երևի 20 օր առաջ մեկ շաբաթով Հայաստանում էի։ Եվ տպավորությունը հիմա ուզենք չուզենք պիտի խոսենք արդեն իրադարձություններից, որին բոլորս տեղյակ ենք։ Գիտեք, ցավոք սրտի այս իրադարձությունները այնպիսին են, որ մենք դեռ շատ պետք է խոսանք, որպեսզի հասկանանք, թե ինչ կատարվեց։ Այն ինչ կատարվեց, ինձ չի թե որ որից է մեկի մտքով կարող էր անցնել։ Չնայած ես 2 տարի առաջ այստեղ էլ եւ այն Ռուսաստանում էլ հարցազրույցի ժամանակ ասեցի, որ պետք է մարդիկ ղեկավարեն երկիրը, որպեսզի կարողանան, մենք պատերազմող երկիր ենք, որպեսզի կարողանան դիմակայանալ, ստեղծեն պայմաններ, միջոցներ, կապեր եւ այլ եւ այլ։ Այսինքն դուք վստահ եք, որ պատերազմ ենք ունենալու։ Ես այո, մենք բոլորս ենք վստահ։ Գիտեք ինչա, ինչ չի թվում, որ սա գաղտնիք էր։ 7 տարի անդադ ասում էին, որ Ադրբեջանը զինվում է։ Մեղադրում ենք Մոսկվային, մեղադրում ենք Իսրայելին, մեղադրում ենք Բելարուսային, ես իմ Սլովենիային տարբեր երկրների, որ իրանք զենք են վաճառում Ադրբեջանին։ Մենք ինչ ենք անում 7 տարի։ Մենք էլ բողոքում ենք, ասում են, գիտեք, իշխանությունները Հայաստանի։ Այո, Հայաստանի իշխանությունները բողոքում են, ասում են, ես ինչ բանա, ինչու դուք ինքներդ այն ժամանակ հիշում եմ հարց տվեցիք, բա ինչու են Ռուսաստանը զենք վաճառում Հայաստանին, չէ՞ որ նրանք օգտագործեն մեր դեմ։ Ես էլ ասեց, դե տեսեք, Իսրայելից են առնում, Թուրքիայից են առնում եւ Հայաստանից չառնեն, Ռուսաստանից չառնեն, ուրիշ տեղերից կարող են առնել, բայց մենք էլ պետք է պատրաստվենք մեր դիմակայանելու համար, որովհետեւ կարողանանք պաշտպանվել կամ հակահարված տանք համապատասխան։ Հնարավորություններ կար, իհարկե կար։ Ես կարող եմ տարբեր ժամանակներում, ես ոչ թե հիմա ասում եմ, որ ես հետին թվով երեկվա եղանակի տեսությունն եմ ասում, ոչ, ես ընդհանրապես իմ ամբողջ աշխատանքային կարիերան միշտ եղել է այն, որ ես կարողացել եմ ասեմ վաղը կամ մյուս օրը, եւ հիմա էլ եմ այդ ժամանակով մտածում, թե ինչ պետք է անենք։ Իհարկե մենք այսօր պատրաստ չենք պատերազմի։ Այդ մասին ինձ թվում է շատ լավ գիտեն բոլոր մեր անցյալ նախագահները եւ այսօր Միշտ գիտեք ինչ ա եղել, մենք արդեն սովորություններ մեր մոտ 28 տարի, 30 տարի արդեն պատերազմ է, 28 տարի, 27 տարի պատերազմ չկար, նես մեծ, վերջացել էր եւ ամեն անգամ որ լինում էր 1 օր, 2 օր, 3 օր, դա արդեն սովորություններ եւ մենք հույսներս դնում էինք ինչ-որ տեղությունների վրա։ Սահմանին ամիսը մի քանի անգամ զոհ ենք ունենում։ Այո, սահմանին ամիսը մի քանի անգամ զոհ ենք ունենում եւ միշտ հույս ենք դնում, որ մեծ շուտ պատերազմ լինելու դեպքում մենք կարողանանք մեր համապատասխան, ասենք, Մինսկի գրուպայի պետությունների հետ խոսանք, որովհետեւ այդ պատերազմը կանգնացնեն եւ դա այդպես էլ լինում էր։ Մի քանի անգամ եղել է, մի քանի անգամ կանգնացրել են, դա երևի մեր ինչ-որ ներքին հույս կար, որ մենք եղածով կարող ենք բավարարվել։ Կարճ ժամանակի ընթացքում եղած ժամանակ այդ թվերին 16 թվականին դրանից առաջ մենք ունենք համապատասխան ինչ-որ զենք զինամթերք, կարողանում ենք հակահարված տալ, կարողանում ենք պաշտպանվել։ Զենք զինամթերք, պարոն Աբրահամյան, աստծո սիրուն, զենք զինամթերք Ադրբեջանի դեմ են ժամանակ։ 20 տարի մենք չենք ունեցել զենք զինամթերք, որպեսզի դիմակայենք Թուրքիա-Ադրբեջանին։ Ոնց կարող ենք ասել։ Դուք հարց տվեք, ես պատասխանեմ։ Դե գիտեք ինչ կա, դուք վերցեք 16 թվականի պատերազմը եւ տեսեք, մենք կարողացանք դիմակայել, թե ոչ։ Դե 4 օր տևեց այդ պատերազմը։ Լսեք, ես ասեմ, 4 օր տևեց, այո, հենց այդ է խնդիր, բայց դա եմ ասում, դուք նորից ուրիշ տեղ եք տանում։ Ես ասեմ, միշտ կարճ ա եղել, կարճ ժամանակի ընթացքում մենք կարողացել ենք դիմակայել։ Եվ դա մեր արդեն սովորություն ա եղել եւ հույսներս այնպես ա եղել, որ 3-4 օր կկռվենք եւ պատերազմ կանգնացնենք։ Բայց խնդիրը ինչու՞մն էր։ Խնդիրը նրանում էր, որ ամեն անգամ անհաջողության մատնվելով Ադրբեջանը, ինքը նոր մոդեռնիզացնում էր իր բանակը, ինքը համապատասխան նոր զենքեր էր գնում եւ նոր
բանակը անցկացնում են նոր տեխնոլոգիաներ, նոր տեխնոլոգիաներ եւ իրանք անցկացնում են համատեղ օրինակ Թուրքիայի հետ զինավարությունները դե տեսեք Թուրքիայի հետ պատերազմից 3 ամիս առաջ անցկացրեցին Նախճիվանում մասշտաբի մեծ մասշտաբով մեր սահմանի վրա զինավարություններ եւ քան այդ ամբողջ զենքը թողեցին Թուրքիան թողեց Ադրբեջանին այդ մասին խոսում ենք այդ մասին ասում ենք բայց դե ասում ենք եւ խոսում ենք ոչ մի հետևանքներ չենք անում դե ասում ենք դե փորձեն մի հատ բան անեն Մոսկվան, ես իմ Ամերիկան եւ այլ եւ այլ։ Դե անում էին որքան կարողանում էին, վստահ եմ դուք էլ օգնում էիք նաեւ, անում էին որքան կարող էիք, բայց իմ օգնածությունը ես կարող եմ ասել, օրինակ ես 18 թվականին հրավիրեցի, տեսեք, ասում եմ, չէ, այնպես չի որ ես այսօր նայել եմ, որտեվ իմ համար մեկը Փաշինյանը կլինի կամ մեկ ուրիշը։ Կարևորը ազգն է, ազգի շահն է, միշտ դա եղել իմ համար։ Այո, երկիրը, պետությունը, պետականությունը եւ ժողովուրդը։ Եվ միշտ աշխատել եմ երկրի, պետականության, ժողովրդի համար։ Իմ համար մեկ է, թե ով պետք է լիներ այնտեղ նախագահան։ Եվ մաքսիմում արել եմ այնինչ որ հնարավորություն ունեցել եմ։ Եվ 16 թվականին եւ այն ժամանակ եմ արդեն տարել փորձել ինչ-որ օգնություններ ցույց տալ։ 16 թվականին ես Ամերիկայի Ռուդի Ջուլիանին տարա հրավիրեցի։ Այո, հիշում եմ, կոնգրեսին, չէ՞։ Այո, ես հրավիրեցի Մոսկվա, եւ Հայաստան։ Եվ որ մենք Հայաստանում մասնակցում էինք մեր, ասենք, Եվրազիական տնտեսական ֆորումին, բայց հիմնական նպատակը իրագալին ինքը գիտեք, զբաղվում է գիբեր անվտանգությամբ։ Ես կազմակերպեցի հանդիպում անվտանգության կոմիտեի նախագահի հետ այն ժամանակ եւ պաշտպանության նախարարի հետ։ Դա 18 թվականին։ Եվ հարցը դրեցինք շատ բարձր, որ այդ մարդը պրոֆեսիոնալ ժամանակակից տեխնոլոգիաներ ունի, կարող է այնպես անել, որպեսզի մենք մեր սահմանի վրա ապահովենք գիբեր անվտանգությունը։ Միակ հարցը, որ մեզ տվեցին, եւ անվտանգության կոմիտեում եւ նախարարությունում հնարավոր է Փաշինյանը հանդիպի Տրամփի հետ։ Տեսեք, այդ մարդը գիտեք, եւ չգիտեմ, եւ ուրիշ շարունակություն չեղավ։ Եվ դա ինչ պիտի արժանար։ Դա ինչ պիտի արժանար, դա արդեն երկրորդ հարցն է։ Գիտեք, եւ որպեսզի պետք է իրար հետ աշխատեն, դա կարժենար այնքան ինչքան որ ավելի քիչ, քան թե ուրիշ պետությունների համար, որտեվ Ռուդին իմ ընկերս, հիմա հեսա գալու է այստեղ, որպեսզի գալու է ինձ տեսնելու։ Մենք երկար ժամանակներ ընկերություններ ենք արել։ Նա եկել էր, որ մեր ժողովրդին մեզ օգներ։ Նա եկավ ցեղասպանության թանգարանը գրեց, այնտեղ լացեց արցունքներով եւ ասեց ցեղասպանություն եղել է, պետքա թուրքերը դրա համար պատասխան տան։ Հերոստատեսությամբ նստեց եւ այդ ամեն ինչի մասին ասեց։ Բայց հետո գնաց նախագահային համապատասխան խորհուրդ փաստորեն չտվեց, որովհետեւ Թրամփը մինչեւ այսօր էլ չի ուզում նեղացնի թուրքերին։ Դե գիտեք ինչ կա, դուք եք ձեր կարծիքն է, դուք խոսում եք ինչ որ դուք չգիտեք։ Ես չէ, ինչ որ տեսնում եք, չէ, մի րոպե, չէ, ներողություն։ Հնարավոր է որ չգիտեմ։ Չէ, ես ներողություն մի բան ասեմ, գիտեք ինչ կա, ոչ մեկը պարտավոր չի, մենք պետքա մեր երկիրը պաշտպանենք, եւ որ երկրի ղեկավարությունը չի հանդիպում, իսկ ով որ հանդիպել է նախարարությունը կամ անվտանգության կոմիտեն ոչինչ չի խնդրում, ոչինչ չի ասում եւ ուզում եք ինչ-որ մեկը գա ինչ-որ գործ անի, դուք մտածում եք ինչ է, բայց ինչու եք իրան մեղադրում, եկա ոչ մի բան չարեց։ Ես համաձայն չեմ, որ որևէ մեկը պիտի ինչ-որ մեկին օգնի, թե դա անհատական հարաբերությունների դեպքում, թե պետությունների դեպքում, այսինքն ամեն պետություն, ամեն իշխանություն պիտի ձևավորի այնպիսի իրավիճակ, որպեսզի տվյալ երկիրը կարողանա ինքը իրեն պաշտպանել եւ երբեք խնդրողի դերում չլինի։ Դա իմ երազանքն է, որ լինի նաեւ հանրապետության, Հայաստանի Հանրապետության պարագային, բայց տեսնում եք ժամանակները ու իրավիճակները ինչի են բերել հանգեցրել Հայաստանի Հանրապետությունը։ Վերջին 2 տարում հասնել դրան, որպեսզի ստիպված չլինես նայել կողքերդ։ Գիտեք, նախ 2 տարուց ավել է, մոտ 3 տարի է, ես ձեզ ասեմ, բավական է, դա խնդիր է։ Գիտեք, այսօր բոլորը խոսում են 2-3 տարի, անդադ խոսում ենք 5 ու այսօր, գիտեք, հնարավոր չէր, այսօր Փաշինյանը չունի ոչ այդքան միտք, այդքան պրոֆեսիոնալիզմ, որ այդ երկիրը ղեկավարի, ընդհանրապես չունի։ Իր առաջի օրվանից ինքը տանում է երկիրը անդունդի, իր այկած առաջի օրվանից, իր հիմնական ինքը օրերով զբաղվում էր, ես ինչ կով, պետքա մենք բոլորին դատենք, նստացնենք, բոլորին չոքացնենք, սև, սիպտակ, մենք բոլորս հայ ենք։ Մենք չունենք։ Ես դպրոցում եւ որ սովորում եմ, ես մի քիչ լավ չէի սովորում, ինձ հատուկ գերազանցիկ
Գցեցին, այո, գցում են, ես սկսեցի շուտ սովորել նույն ինստիտուտում, նույն աշխատանքի տեղը, բայց չասեցին ես ծև եմ կամ սիպտակ եմ։ Ազգի մեջ չարություն մտցրեց, ազգը բաժանեց, այսօր էլ բաժանված տարբեր ձև։ Ես չեմ կարծում, թե ինքը բաժանեց։ Ես Հայաստանից եմ եկել 10 տարի առաջ, Հայաստանում այնպես էր բաժանված երկիրը, սև ու սպիտակի, որ չեք պատկերացնի։ Եվ ես սև էի ու թողեցի երկիրը հեռացա։ Տարբեր էր։ Իսկ հիմա գիտեք ինչքան մարդ ուզում դուրս գա եւ հեռանա։ Հիմա ինչն է, չեմ հասկանում։ Երկիրը ես գիտեք ինչքա ոչ մեկին չեմ արդարացում, ես ոչ մեկի պաշտպանը չեմ։ Ես հայ ժողովրդի պաշտպանն եմ։ Մեր ազնիվ միամիտ ժողովրդին օգտագործելով եւ որ նա խոսում է ժողովրդին, ինչ ժողովուրդը վստահել է, ժողովրդի ձայնը, ժողովուրդը, չգիտեմ, որ պետք է մենք իմանանք որ ժողովուրդը։ Ուրեմն ամբողջ այդ ժողովուրդը, որ Ռուսաստան կամ Ամերիկայի կամ ինչ-որ մարդիկ տեսնելով այս ամեն ինչը անհասկանալի չէ։ Չէ, մի տրամաբանական ենք ասում։ Չհասկանանք, այսինքն մեր կատեգորիկոսը Արամ ժողովուրդը ժողովուրդն է ընտրել, չէ՞, ձայնը տվել է, այո, խարդախություն չի եղել, կեղծիքներ չեն եղել։ Ես չգիտեմ, եղել են, ասում եմ, որ չի եղել, այո։ Որովհետև եթե լինեին, Աստված գիտե ինչ կանեին։ Դե գիտեք ինչ, այն պայմանները, որ ինքը անցկացրեց եւ ուներ 90% ձայն, օգնության, պաշտպանության եւ այլը, եւ այս երկիրը բերեց այս վիճակի, իր տված վնասը մենք հետո կհասկանանք, էլ ոչ մեկը չի հասկանում ինչա կատարվել։ Մենք չենք կարող 5-6000 երիտասարդ մարդկանց որ կորցրել ենք, հետ վերադարձնենք։ Մենք չենք կարող հարցն է, եկեք չշահարկենք, չեմ սիրում երբ շահարկենք։ Ինչ անենք։ Ահա որ սարսափելի է, սարսափելի է։ Բայց դնել մի հազարավոր մարդը մի րոպե անձի ուսերին այդ բերը ճիշտ չէ։ Գիտեք ինչ կա, ես հիմա ձեզ մի բան ասեմ։ Պետք է մենք սկսենք առաջի օրվանից ամենապարզ քաղաքացուց մինչև վարչապետ, նախագահ, պետք է քննություն գնա։ Ամեն րոպե, ամեն վայրկյան, բայց ինչ որ ես տեսա իրա վարած որպես գլխավոր հրամանատար, ինքը որպես գլխավոր հրամանատար չէ, ես չեմ հրամանատարի օգնական էլ չէր։ Իրա տեղը որից է մեկ այլ լիներ, այս վիճակի մեջ չենք լինի։ Ես ինքս Մոսկվայում եի, ես ինքս մասնակցում էի, ես ինքս ամեն օր խոսում էի։ Մենք ամսի 27-ին ինքը փորձ չուներ, ինքը թափեց չէր հասկանում ինչա կատարում, ես ուսումա մինչև մեջ չի հասկանում ինչ է անում։ Հետո մենք պետք է, ես Մոսկվայում էի, մենք սեպտեմբերի 27-ին ես այդ օրը Մոսկվայից Երևանից հետ եկա, ես եկա իջա գիշերը, այդ օր պատերազմը սկսեց։ 27-ին մենք ստեղծեցինք շտաբ։ Շտաբը զբաղվում էր 4 հարցով։ Առաջինը ամեն ինչ անել պատերազմը կանգնացնել։ Երկրորդը այնպես անել Ռուսաստանում ադրբեջանցիների եւ հայերի միջև բախումներ չլինեն 2.5 միլիոն ադրբեջանցի կա մոտ 3 մի քիչ այդքան մի քիչ ավելի 2.5 3 միլիոն հայեր կան բախումներ չլինի որտեղ ուզում են ադրբեջանցիները ամեն ինչ անել ուսի բախումներ լինել այդ երկրորդ հարցն էր երրորդ հարցը մենք պետքա հումանիտար օգնություն ցույց տանք Ղարաբաղին եւ Հայաստանի ժողովրդին չորրորդն էլ դա արդեն այլ հարց էր որ ես չէի ուզենա որ հիմա ասեի որ մենք զբաղվում էինք Դուք հասկացաք ինչի մասն է խոսքը, այո։ Մենք այդ բոլոր խնդիրները արեցինք։ Մեր մոտ կար հատուկ ստեղծված ինֆորմացիոն կենտրոն, որ ամբողջ Ռուսաստան հայությանը ամեն օր ասում էր թե ինչա կատարվում։ Եվ որ մենք խոսում ենք Ռուսաստանում գենշտաբի մարդկանց հետ, մասնագետների հետ, ասում են գիտեք ինչ կա, սխալ պատերազմ եք տանում։ Պետք է պատերազմը կանգնացնել եւ բանակցություններ սկսել։ Սա գիտեք ինչ կա, անես չի որ չեն ասել։ Ամեն ինչ կպարզվի։ Ես ինքս գիտեմ։ Եվ որ ամենակ չէ, մենք զանգում Ինչա պետք։ Միգուցե գենշտաբից մասնագետներ, փորձագետներ ուղարկենք, ոչ։ Միան մեզ ուղարկենք այս բաները без բավարար է։ Գիտեք, սա ինչ որ արվեց, այդպեսի չի հնարավոր չի 1000 բալից մինուս 1000 բալ վարչապետին եւ իր ամբողջ թիմակիցներին։ Այնտեղ դե ինչ չեմ կարողանում հասկանամ, եւ որ ամբողջ աշխարհը պետությունը կռիվա գնում, դու պլան չունենաս, հաղթելու դեպքում ինչ պետքա լինի, պարտվելու դեպքում ինչ պետքա լինի Երբ ինչ ոնց պետքա պաշտպանենք, վիրավորների համար ինչ պետքա անենք եւ այլը եւ այլը։ Ինչ եք որոշել, որ չկա այդ պլանը։ Չկա, որտեվ ես մասնակցում եմ հիմա։ Հիմա մասնակցում եք այդ ամեն ինչին։ Ինքը թամպես պլան չունի։ Այո, մենք կառավարությունը ասում է ես պլան չունեմ։ Չէ, կառավարությունը վերացական մի րոպե։ Սոցիալական ծրագրեր է իրականացնում չեղած տեղից։ Գիտեք ինչ կա, չեղած տեղը ո՞րն է։ Գիտեք բառերով հոչի։ Եվ որ վարչապետը հերոստատեսությամբ ելույթ ունենում, ասում է ձեր շորերով, լապատկաներով եկեք մասնակցեք պատերազմի։ Կամ ինքն է հրավիրում չկա այնտեղ կառույց եթե լիներ վարչապետը հեռուստատեսությամբ ժողովրդին չէր դիմի դուք ասում եք ասելու համար կա փաստեր գիտեք ինչ կա բերեք մենք այդ մասին չխոսանք մենք այդ մասին խոսանք մենք համապատասխան գնահատական կնշանակենք պետքա գնա քննություն ամեն մեկը պետքա պատասխան տա թե ինչի համար ոչ թե ես 100% համաձայն եմ դες ամեն ոք պիտի պատասխան տա այո դե տեսեք հիմա ես մի բան ասեմ այո հիմա ես ձեզ մի բան ասեմ որ խնդիրը վերջացնենք
եղավ այն ինչ որ ոչ մեկը հնարավոր չէր որ ինչ որ ինքը արեց, դա անթույլատրելի էր։ Դա չեմ հասկանում։ Մենք հենց մինչև հիմա ես չեմ հասկանում, թե ինչու պետք է այդ ամեն ինչը իրագործել։ Ղարաբաղ հասկացանք։ Իրանք ասում են, ինձ մեղադրում են, ասում են Նիկոլո Դավաճանա, բա ես ինչ անեի, եթե ես չստորագրեի, Ստեփանակերտը կվերցնեին։ Մենք քեզ մեղադրում ենք պարոն Փաշինյան, որ 6000 մարդու կյանքը որ դուք կորցրեցիք ձեր պատճառով, որ դուք այդ պատերազմը որովհետև ագրեսորները հարձակվեցին երկրի վրա ու մենք գնացինք պաշտպանելու։ Դուք հասկանում եք ինչ եք ասում։ Ինչու որտեղ որպես գլավնակամանդուշի, որպես պատասխանատու այդ երկրի, որ ինքը արժանի եւ այդքան մտածելակերպ չուներ, ինքը պետք է այդ պատերազմը շուտ կանգնացներ։ Ինքը չէ որ գիտեր ինչ ուժ ուներ, չէ որ իր ուժը հնարավորություն էր։ Ասելու էր 7 շրջանները հանձնում են։ Այո, պետք է ավելի նախորժակը մեծ էր, 7 շրջաններով չէր բավարարվում։ Հենց Ստեփանակերտն էր։ Դուք հիմա գուշակում եք։ Իսկ իրանք չէ, ես մի րոպե, ինչ դեր ակնհայտ։ Որ չի բավարարվելու այդքանով Ադրբեջանը։ Բայց ով է ասում որ չէ բավարար։ Այսօր իրենք չեն ընդունում Արցախի անկախություն։ Դե գիտեք իշկա, մենք կտայինք մի րոպե, մենք հազարներով մարդ ենք բերելու բնակեցնենք։ Դե գիտեք իշկա, Կիկոսի մահն եք ինձ պատմում։ Կիկոսի մահը չի, հիմա մի րոպե ես ձեզ ասեմ։ Այ գիսա փողոց չի, Կիկոսի մահն էլ չի։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ։ Մի րոպե ներողություն։ Չի, ես լրիվ համաձայն եմ։ Սա ARTN հերոստանգերությունն է, որ իրա, վայրա չէ, ստեղի համար չեմ ասում, այնտեղ իրողությունները, այնտեղ այդ կատարվածները, խնդիրը կայանում նրանում, որ որպես ինքը գլխավոր հրամանատար ինքը շատ լավ գիտեր մեր ունեցած հնարավորությունները։ Ինքը հերոստատեսության բացվել ոչինչ չկա, տակ շորել վերցեք ձեր հետը։ Դա անհասկանալի է, թե ինչու երկրի գլխավոր հրամանատարը պետք է հերոստատեսության ելույթ ունենա, այդպիսի բաներ ասի։ Ելույթի միայն այդ մի հատվածն է բոլորիդ ուշադրություն։ Ոչ, բոլորը չէ, մի հատվածը չի, բոլոր իրա կամ ինքը գիտեք, ես չեմ ուզում քննարկեմ, ես էլ չեմ ուզում իրան, ես դատավորը չեմ իրան մեղադրեմ։ Ինքը բերեք վերջակետ դնենք։ Այո, ես ասեմ, վերջակետ դնենք եւ մի բան ասենք։ Ինքը շատ լավ գիտեր։ Դուք ասում եք այն ժամանակ էլ այդ դա կվերցնեն։ Գիտեք, մոռանում եք ժողովրդի մասին։ Ինքը ժողովրդի անունից խոսում է, ինքը դամպե ժողովրդի հետ կապ չունի։ Մոռանում եք այդ 6-7000 զոհերի մասին, վիրավորների մասին։ Մենք կտայինք Հայաստան ամեն ինչը, բայց կպահպանենք մեր ունեցածը։ Ոչ ոք չի մոռացել զոհերի։ Դե բայց ասում եք, բա ինչ եք ասում, բայց այդ կլներ, այն կլներ, գիտեք ինքը խափում է, ինքը ամեն ինչ խափում է ժողովրդին։ Ժողովուրդը դա կհասկանա։ Այ հիշեք այս հաղորդումը։ Մենք այնքան սուտ ենք տեսել, այնքան ժողովուրդը։ Մի րոպե։ Պարոն Աբրամյան, ներողություն, ես ասեմ հետո։ Այնքան սուտ ենք տեսել մեր կյանքի ընթացքում Հայաստանի անկախ հանրապետությունում, որ սա ժողովրդի համար գոնե չարյաց փոքրագույնն է, հենց այդպես էլ պիտի ասեմ, եւ գոնե մարդիկ գիտեն, որ իրենց ընտրած ղեկավարությունն է, վաղը կուզեն կհանեն, վաղը կուզեն կգնան ընտրության ու կհեռացնեն ձեր ասած պարոն Փաշինյանին, բայց ժողովուրդը պիտի որոշի եւ ժողովուրդը իմաստուն է։ Դե գիտեք ինչ կա, ժողովրդի իմաստուն է, գիտեմ, ժողովուրդը, այսինքն, որ ինքը 6000 մարդ բանը կորցրեց, մենք հերոս, 6000 երիտասարդ հերոս, եւ որ նա կորցրեցինք մենք, եւ որ 10-15000 վիրավորներ, որ այսօր պետքա մենք բոլորս իրանց համար համապատասխան միջոցներ ձեռնարկենք, բոլորս զբաղվում ենք այդ խնդիրներով։ Մենք այդ ամեն ինչը մենք պետքա ուրեմն ասենք ինչ ա եղել որ։ Պարոն Աբրամյան, ես էլ եմ շատ ցավում, դուք էլ եք շատ ցավում։ Ցավալը չի, դուք ձեր ասած ինչ ա։ Եկեք, չեմ կարողանում հասկանամ։ Ժողովուրդը կգա եւ կաս, գիտեք ինչ է խնդիրը, որ մենք պետքա այսօր պետքա անենք շատ լուրջ հետևանքներ։ Խնդիրը կանում է նրանում ամեն անգամ նույնն է։ Սա դուք ինչ եք ուզում ասեք։ Չեմ հասկանում։ Այսինքն այսօր ամեն ինչը շատ ճիշտ արվել է, պետք է ասել լինի։ Իհարկե չէ։ Բայց ինչու՞ նա խնդիր, բայց ինչ եք ուզում ասել։ Բոլորը դուք դեռ իրավունք ունեք ինչ որ բան ասելու, որտեղ իրենք ինքներդ շատ լավ ծանոթ եք այս ամեն ինչին, տարիներով շփվել եք այս համակարգի հետ, գիտեք։ Բայց ով վեր է կենում, դուրս է գալիս փողոց ու անձնական վիրավորանքներ հասցնելով երկրի ղեկավարին, եկեք դրանից սկսենք։ Կրթենք այդ հասարակությանը, որ այսօր փողոցում է, ինչ են անում, ճիշտ են անում։ Ո՞վ է բերել այս հասարակությունը, այս հասարակությունը մեր ժողովուրդն է, ով այդ հասարակությունը բերել այս վիճակի, եւ որ կատերիկոսը ասում է, մի րոպե, լսեք, այն 2000 հոգին որ փողոց են դուրս գալիս, եւ ովքեր են այդ 2000-ը։ Մի րոպե, հանգիստ։ Շատ լավ գիտեք ովքեր են։ Ուրեմն, այսինքն այսօր հանրապետության նախագահան ժողովուրդ չի։ Չէ, հանրապետության նախագահը այդպես չի խոսում։ Ես շատ սիրով լսում եմ հանրապետության նախագահին։ Վեհապար տերը, մեր կաթողիկոսը կամ Արամ կաթողիկոսը Կիլիգիայի, իրանք ժողովուրդ չեն, հայ ժողովուրդ չեն, իրանք իհարկե ժողովուրդ չեն, իրենք անհատներ են։ Անհատներ, իրանք չեն ներկայացնում ժողովրդի։ Ներկայացնում են։ Գնացել են ընտրել են Փաշինյանին, չէ՞։ Այս անունը եկեք չասենք, ես չեմ ուզում անձնավորենք այս խոսակցությունը։ Բայց գիտեք ինչ կա։ Շատ ցավում եմ,
Ես կուզենայի մյուս տարի որ մենք հանդիպենք եւ որ ամեն ինչ կպարզվի, դուք կտեսնեք թե ինչա կատարում։ Ես եւ որ ինքը եկավ այն ժամանակ էլ ասեցի, ցավոք սրտի եղավ այն ինչ որ չպետքա լիներ։ Եվ երեք այդ վերջակետ դնենք, ուղիղ 100% Փաշինյանը ամբողջ իր կառավարության կազմով իրանք մեղավոր են, բոլորը ովքեր Փաշինյանին պաշտպանել են, թույլ են տվել ժամանակին չեն ասել, որ ինչա կատարում, ինչա պետք անել, իրանք էլ են մեղավոր եւ ես ոչ թե ես երբեք իմ գործը մարդկանց ազատելն է, իմ գործը մարդկանց օգնելն է։ Ես միշտ հավատքով եմ եղել եւ չեմ ուզում որից մեկին պատժեն, բայց մենք պետքա ասենք, որպեսզի երբեք էլ չկրկնվի, ասենք ոչ թե պատժելու կամ որից այլ բանի համար, որ այս չկրկնվի, այս վիճակի մեջ ամբողջ ազգին խայտարակ, նա ինչ նախագահ, նա խայտարակեց ամբողջ մեր ազգին։ Դա ոչ մի բան է, ադրբեջանցիներն են այսօր։ Ինքը որ ասում է ժողովուրդ, թող ասի գոնե հայ ժողովուրդ։ Արդեն չի ասում, ես մեկ-մեկ հասկացում եմ։ Ինքը որ ում ժողովուրդը։ Ադրբեջանցու մասն է ասում ժողովուրդը։ Թե հայ։ Չեք ասում, պարոն Չէ, ինչ եմ, չեմ հասկանում, բա ինչ եմ ասում, բայց ես չեմ կարողանում հասկանալ։ Բա դուք ասում եք, այսօր տեսեք ինչա կատարվում։ Հայաստանի գյուղերն են տալիս։ Հայաստանի գյուղերը ոչ ոքի չեն տալիս։ Բա ինչա կատարում, դուք գիտեք ինչու են տալիս։ Ինչա կատարում, դուք ասեք։ Ամենը սահմանանշումներ են, տեղ ոչ սահմանազատումը, ոչ սահմանագծումը, ուղղակի դիրքորոշումներ են ժամանակավոր։ Այսինքն մենք այսօր որ պայմանագրի մեջ չկար, ճիշտ ժամանակն է, որպեսզի մենք Հայաստանի սահմանների դիրքորոշումներ անենք, մեր գյուղերը կիսենք, մարդիկ չեն կիսում, գյուղ չեն կիսում։ Դուք դրապես տեղյակ չեք ոչ չէ։ Տեղյակ եմ, եթե 17-18 ինչ որ գյուղից 17 հողատարածք դուրս է մնում, այդ այն տարածքներն են, որոնք որ արդեն վերադարձվել են։ Վերադարձվել են, պատկերացնում եք, վերադարձվել են, մերը չեն եղել։ Ոչ, դուք ճիշտ չեք ասել, մերն այն եղել, մեր ժողովուրդն են ապրում։ Ես ընդեղից եմ եկել։ Տիգրան մեծ Ոչ, Տիգրան մեծի օրոք չէ, մինչև ամբողջ սովետական միության ժամանակ եւ սովետական միության Իրանից առաջ, մինչև պատերազմից առաջ էլ։ Այդ Հայաստանի տարածքներն են եղել։ Ես մի շաբաթ այդ տարածքներում էի։ Մարդիկ թե ինչ են ասում։ Մարդիկ հրաժարվեցին, չուզեցին Իրան을 դիմավորեն, մարզպետներ, քաղաքապետեր։ Դե լավ կազմակերպեց գիտեմ։ Դա իհարկե ինչ կգիշնական կազմակերպ, որ գյուղը կիսում է, ժողովրդին կիսում են, եւ որ ստратեգ մեր տարածքները տալիս են։ Այդ ի՞նչ է նշանակում։ Դրա ժամանակներ դուք։ Լավ, եկեք պայմանավորվենք, հենց որ կտան մեր հողերը Հայաստանի հողերը, հենց որ կտան օտարին, այդ ժամանակ կհանդիպենք ու ինձ կասեք, որ ես մեղավոր էի։ Այս կուզենայի մի բան խնդրեի։ Դուք այսօր առավոտը զանգ արեք Հայաստան, թող ձեզ ասեն ինչքան գյուղ են տվել, ովքեր են հիմա այնտեղ գտնվում։ Ովքեր են հիմա այնտեղ գտնվում։ Պարոն Աբրամյան, ես ամեն օր զբաղված եմ իմ աշխատանքով, իսկ իմ աշխատանքը ներառում է տեղեկացված լինել այդ ամեն ինչին։ Ինչ որ ասում է եւ ընդդիմությունը, ինչ որ ասում է եւ իշխանությունը, ես ամեն օր հետևում եմ այդ տեղեկատվությանը։ Եվ ես կարող եմ ամսի 3-ին գալ ձեր մոտ, 3-ին կամ 5-ին։ Ես մի րոպե տեսնեմ իմ գրաֆիկը ոնց է, որտեվ գիտեք, մի քիչ ազնական հարցեր կա, որ ժամը ես ինձ չի պատկանում։ Ես ձեզ ասեմ, մեկ անգամ եւս գամ, նկարներով լրիվ նկարներով, մենք ցույց տալով, փաստերով, որ բոլորը տեսնեն, թե ինչա կատարվել եւ ինչ ենք տալիս։ Հենց այսօր մեր եթերում, երեկոյան նյուզի եթերում, Այգեպար համայնքի բնակչության հետ տեսանյութ կա նկարահանած եւ հրապարակված, մարդիկ ասում են մենք հանգիստ ապրում ենք։ Այսինքն դուք դիտեք այդ տեսանյութը գյուղացիներն են ասում, ալիշկան նկարահանեք եւ ցույց տվեք։ Մեր գյուղացիներն են ասում, ապրում ենք, բայց ցավոք սրտի շատ մարդիկ զոհվեցին պատերազմում, ցավոք սրտի կորոնավիրուսից բավականին շատ մարդիկ զոհվեցին, զոհվում են, ցավոք սրտի միջոցներ չունենք ապրելու, ցավոք սրտի աշխատանք չունենք։ Հիմա բոլորն ասում են, գնացեք մեր գյուղն էլ Մալիշկա գյուղը վերցրեք, նույնպես կապ չունի։ Լավ, պարոն Աբրամյան, եկեք մի բան։ Դուք ասում եք, մենք այսօր այս վաղը ինչ է պետք անել Հայաստանի Հանրապետությունում։ Մոռանանք վարչապետին։ Մենք եկեք, յուրոպե, ես վարչապետ չեմ, ասում եմ ամբողջ կառավարությունը եւ վարչապետին։ Ես չեմ կարող մոռանալ, ինչ արքում մոռանանք։ Եվ որ ինքը դուրս կգա, հենց որ դուրս կգա կմոռանանք։ Այսօր քանի որ ինքն է, մենք չենք կարող մոռանալ։ Եվ որ ինքը հրաժարական կտա, այն ժամանակ կմոռանանք եւ կգանք կտեսնենք ինչա։ Այսօր ինչա պետք անել, դե տեսեք։ Ես ասեմ մենք ինչ ենք արել։ Մեր շտաբը մինչև հիմա աշխատում է։ Հայերի միությունը, եւ որ 27-ին մենք իմացանք պատերազմը սկսել է, մենք 27-ին ես Մոսկվայում առաջին ինչ ասեցի, անմիջապես իմ ունեցած հնարավորությունների սահմաններում 3 մեքենա, մեծ մեքենաներ 20 տոննանոց, 22 տոննանոց, չգիտեմ, 65 տոննա տարբեր ձևի ապրանքներ այնտեղից արդեն 28-ին զանգարեցին, դու գիտեք 27, 28-ը ինչ ոնց ասեմ, առաջի մեծ հարվածը իրանք հասցրեցին, խոճապ կար։
եւ շատ վիրավորներ կային։ Երկուսն բլիցկրիկով միանգամից Այո, մենք 29-ին մեր մեքենաները, դե տեսեք ինչ եմ ասում։ 29-ին մեր մեքենաները արդեն Ղարաբաղում օգնության դեղերով, ինչ որ իրանք ուզել էին, ցուցակներով, արդեն 29-ին այնտեղ էր։ Պատերազմը վերջացել է, չէ՞։ Մենք խոսք մենք մասնաճյուղ ունենք, այնտեղ միշտ ունեցել ենք մեր մասնաճյուղը եւ մեր մարտիկ, մեր ներկայացուցիչները իրանց ասեմ ինչա պետք։ Տեսեք, այսքան բեժենստեր կան, մարդկանց տները քանդվել է եւ այլը։ Իրանց պետքա տուն, իրանց պետքա այսօր ադիալներ, տաքշոտ, ամեն ինչ պետքա։ Մենք համապատասխան որոշեցինք, զբաղվում ենք երկու հարց։ Այստեղից էլ են շատ մարդիկ ուղարկել օգնություն։ Ես ասեմ, իհարկե մենք ամեն մի մարդ, որ $1 տվել է կամ մի բարի խոսք ասել է, բոլորի շնորհակալություն եմ հայտնում։ Մենք ինչ արեցինք։ Մենք մեր շտաբը աշխատում էր այսօր, մենք մեր պլանը կազմեցինք, բաժանեցինք 4 մասի։ Առաջինը Հայաստանը ինչ պետք է անի։ Ես ձեզ ասեմ, Արցախի հարցը։ Արցախ ունի իր այդ հարցը ունի իր ենթակետերը, ոտ 37 ենթակետեր ունի, թե ինչա պետք անել Արցախում։ Մենք օրինակ կոնկրետ մենք, բացի օգնությունները, այսօրվա շոր, ուտելիք եւ այլ դեղորյակ, բացի դրանից դա չհաշված։ Մենք վերցրել ենք, հիմա վերցնում ենք մեծ տերիտորիա, կառուցելու ենք 600 տուն։ Դա լինելու հայրենիության մի փոքր գյուղաքաղաք, չգիտեմ, անունը կդնենք։ Իր ամեն ինչով, իր դպրոցներով, ամեն ինչով։ Այսօր հիմա զբաղվում են։ Մենք բերեցինք որտեղ ներողություն, որտեղ։ Գիտեք 120 կիլոմետր հեռու Ստեփանակերտից շատ լավ տեղ են տալիս։ Հիմա տեսա պետքա չափագրեն տան, բայց սա անում ենք զուգահեռ։ Ուրեմն տեսեք, բացի դրան անմիջապես բոլորն ասում են բերեք տներ առնենք, հիմա շուտ առաջարկում են։ Ասեմ, գիտեք, մենք հայերս քարե տներ ենք սիրում։ Այսօր մինչև վերցնենք, առնենք, ուղարկենք, մենք կարող ենք շատ արագ կազմակերպել այնտեղ արտադրություններ եւ մենք ինքներս կառուցենք, համ մարդիկ կաշխատեն, 3000-ի չափ մարդիկ կաշխատեն եւ ոչ թե 3-ից մինչեւ 5000 մարդ։ Այսինքն, մենք ասացինք, այս պետքա քարի ցեխ, որտեղ մեր բոլոր քարի ցեխերը մնացին Ադրբեջանի սահմանում։ Վերցեցինք, խնդրեցինք, պայմանավորեցինք մեր ներկայացուցիչը շատ խիլացի, շատ լավ մարդ, մեծ գիտնական, ակադեմիկ, սոցիալական ժամանակ ինքը գեոլոգիայի նախարար է եղել, Գաբրելյանցը, գիտեք, անձամբ իրան խնդրեց, ասի ես խնդրում եմ դուք զբաղվեք։ Ինքը շատ հայասեր, դե գիտեք, ինքը ինչ արել, թանգարաններ էր կառուցել, ամեն ինչը եւ այլը։ Ժամանակը չկորցնեմ, մենք հիմա զբաղվում ենք հողատարածք են տալիս, որտեղ որ քար կա, այդ քարերը, մինչև հողատարածքը չենք ձևակերպել, մենք կազմեցինք, թե ինչ ձևի մեքենաներ են պետք, որպեսզի ամեն ինչ լինեն։ Երկու լինիա Չինաստանից բերեցինք, իրանց մեքենաներով, ժամանական տրակտորներով եւ այլ, այստեղ 100% ամեն ինչը գտնվում է Ղարաբաղում, տեղում։ Մենք հույս ունենք, որ մարտին մեր գործանը կաշխատի։ Կտա 1.5-ից 2 միլիոն կուբիկ քար։ Եվ դա բավարար է, որ մենք մասշտաբնի սկսենք այդ շինարարությունը։ Բացի դա, զբաղվում ենք ցեմենտի գործարանի աշխատելուն, օգնում ենք, եթե կարող ենք, զբաղվում ենք, որ ԺԲԿ-ն բետոնազաբանը, բետոնի գործարանը աշխատի։ Մենք տեսնում ենք, ամեն ինչ պարալիլի անում ենք։ Այդ մեկ, ասենք Ղարաբաղ, տարբեր հարցեր կա, հիմա եթե ես թվեմ, դրանպես ժամանակ վեր չի մնա։ Հայաստան։ Հայաստանի վիճակը բավական շատ ծանր է, եւ տնտեսական, եւ հոգապես։ Դե գիտեք, չեմ անում, հազարավոր մարդիկ առանց ձեռքու ոտք։ Դա պատկերացնում եք 15 ներողություն 18-ից 22 տարեկան երեխաներ 25 տարեկան դա սարսափելի է մենք զբաղվում ենք իրանց պետքա ժամանակակից պրոթեզներ ժամանակակից որտեղ իրանք 18-20 տարեկան են մենք հիմա զբաղվում ենք տեխնոլոգիաներով ես հանդիպել եմ համապատասխան մասնագետների Հարավային Կորեայի Յուժնի Կորեա Եվ այստեղ Ամերիկայի հետ, հեսա պետք է մենք անցկացնենք, կարող եք այստեղից անցկացնենք, տեսեք 7 խոշոր ընկերություն, որը այդ գործին մասնագետները մեր հայերը եւ իրանց հետ միասին այստեղ կարող ենք ուղիղ եթերում խոսալ թե ինչ ենք պատրաստում անելու։ Սերժ Թանկյանի եւ Հայաստան համայնքական հիմնադրամի համագործակցության արդյունքում նույնպես պրոթեզներ են արդեն որոշվել են, որպեսզի պիտի պրոթեզավորում իրականացվի շատ ժամանակակից ձեռքի։ Դե գիտեք, ձեռքի ոտքի։ Շատ լավ է, որ բոլորդ օգնում եք, շատ հաճելի է։ Տեսեք ասեմ, ես ձեզ ասեմ, սա խնդիր է, որ մենք բոլորս ուզում ենք առանձին աշխատենք։ Ես շատ լավ գիտեմ բոլորին, մենք պետքա բոլորս հասկանանք զուգահեռ ոչինչ չանենք, որտեղ մեր ունեցած հնարավորությունը պետքա տեղից քիչ է, օգտագործենք արդյունավետ։ Սա իմ մամարկան, որից մեկի համար չենք անում։ Մենք պետքա այսօր ինչ արվի, ոչ թե մենք գնենք պրոթեզները ուղարկենք այնտեղ, դուք ինքներդ գիտեք դրա գինը, արժեքը եւ
Մենք պետք է գործարան դնենք այնտեղ, այո, մենք դնենք գործարան, այնտեղ արտադրելու եւ համապատասխան, ասենք, տեղ, որտեղ որ իրանք անցնելու են վերականգնման շրջանում եւ իրանք այդ տեղերում էլ դնենք արեստանոցները, որպեսզի դնեն եւ այլը։ Մենք զբաղվում ենք այդ խնդրով, փորձում ենք կորոնավիրուսի խնդրով, մարդիկ խնդիրներ ունեն, այո, իրոք խնդիրներ ունեն։ Դուք ասում եք ամեն ինչ լավ չի։ Ես ասացի ամեն ինչ լավ է։ Դե ասում են, շատերն են ասում։ Լավ, դուք չեք ասում, ես եմ ասում։ Հիմա տեսեք, մենք զբաղվում ենք Հայաստանի խնդիրներով։ Մենք հատուկ ծրագիր ունենք Հայաստանին ինչա պետք։ Բացի դրանից, մենք կարողանանք կայունացնել իրավիճակը։ Դրա համար պետք է եւ աշխատատեղեր։ Տեսեք, ես Հայաստանում էի երևի 10 օր առաջ մեկ շաբաթով, մինչեւ բոլոր սահմանները եկանք։ Գիտեք ինչա, բոլորը ասում են պարոն Աբրամյան, որ բացվի գարուն, երբ կբացվի գանք աշխատանք։ Աշխատանք չկա։ Խնդիրը մեծ սկսելու է նույնը, ինչ որ կատարվեց առաջներում։ Հայ մարդուն աշխատելու հնարավորություն տուր եւ այո, աշխատանք մեր հայ մարդուն, մեր մարդիկ գիտեք, չէ, ամենաշխատավոր, ամենալավ ժողովուրդն է, տեսեք, Գլենդել ինչ են արել։ Այս ասեմ ձեզ, որտեղ կամ Ռուսաստան գալիս են, առաջին իրաց տներն են կառուցում, չունենալով համապատասխան միջոցներ։ Այսօր մոտ 2.5-3 միլիոն մարդ է ապրում։ Իրանք ասեմ 2 միլիոն շատ Իսկ հուսահայությունը դուք գիտեմ կազմակերպում եք, դուք ձեր միջոցները չեք խնայում, ամեն ինչ անում եք, ներդրումներ եք անում։ Հետաքրքիր է ժողովուրդը Ռուսաստանում ապրող հայությունը մասնակցում են, միլիոնով, միլիարդներով փող են ուղարկել, այդ էլ է խնդիր։ Մենք ուզում ենք իմանանք, տեսեք, մի շատ པարզ բան։ Մենք ուզում ենք իմանանք, չեմ անում, բոլորս ենք ուզում իմանանք, թե այդ փողերը ինչ է եղել։ Մենք հիմա սպասում ենք աուդիտին։ Դե պատկերացրեք, ես փող ուղարկում եմ, որպեսզի ուղարկեն Ղարաբաղ կամ մեր զինվորներին կամ որպես մի այլ հարցով օգնություն։ Եւ այսօր բարձրացնա որ իրանք տվել են բյուջե։ Բյուջե չեն տվել, առանձին է բյուջեում, առանձին հոդվածով պարոն Աբրամյան, ես ամեն ինչը ինքս եմ ուշադիր հետևում։ Առանձին հոդվածով հենց սոցիալական ծրագրերի աջակցության, հենց զինվորների ով ինչ ցանկությամբ Դե տեսեք, դուք ասում եք, ես ասում եմ, ամբողջ հայությունը ասում է, պատճառը ինչն է, պատճառը ինֆորմացիայի պակասությունն է։ Ավելի թափանցիկ որևէ կառավարություն չի աշխատել այս երկրում։ Բա ելույթ ունենան ասեն, որ փողերը այսա, այսքան մարդ փող ուղարկել, այս գումարները գնալու են այստեղ, տվել ենք սա, տպագրեն, մենք էլ տպագրածը վերցնենք իրար հետ միասին։ Պատրաստվում են հաշվետվությունների։ Դե գիտի ինչ պատրաստվում են, ինչ է նշանակում պատրաստվում են, ամեն ինչ, այսօր ցուցակը չունեն, թե ինչքան մարդ է մահացել։ Այսօր ցուցակը չունեն, ինչքան գերի մենք ունենք։ Դե որովհետև դեռ անհետ կորածներ ու Դե գիտեք, որովհետև չի, որտեվ անկազմակերպ են, որովհետև սա դբրոշ չի, որովհետև պետքա պատրաստված լինեն, ամեն մի մարդու տեղը պետք է իմանային։ Ամեն մի մարդու, ամեն մի զինվորի։ Հեշտ է ասել։ Չէ, ինչ արագում հեշտ է ասելը։ Պրոֆեսիոնալ համար այո, շատ հեշտ է։ Ով որ մարդ որ պրոֆեսիոնալ է եւ գիտի։ Այսինքն Հայաստանն ու իր խնդիրները։ Դենեք մի հասարակ բան ասեմ։ Այդ մի երկրորդ խնդիրը, ինչա պետք անել։ Երրորդը արտաքին քաղաքականություն։ Ես զարմանում եմ, չէ՞, տեսեք ինքը Հայաստանը փոքր պետություն է։ Մենք պետքա մեր ունեցած հնարավորությունները օգտագործենք շատ արդյունավետ։ Առաջի հերթին մենք պետքա լինենք կազմակերպված, առաջին հերթին մենք պետքա պրոֆեսիոնալ լինենք, մենք ձևակերպենք, թե մենք ինչ ենք ուզում, ում հետ ենք ուզում եւ ինչ ենք անելու։ Մենք ինչ ունենք, արտաքին կարող եք մի հատ պետություն ասեք բարեկամ Հայաստանին։ Ռուսաստանն էլ վստահություն չունի, ընդհանրապես չունի։ Ես իրան ասում եմ, պարոն Փաշինյան, վստահություններ ձեզ չունեն, ինքը ասում է պրովոկացիա եք անում, մենք բոլորը հետ լավ ենք։ Ասեմ, եթե արտաքին գործերի նախարարը խոսում է Հայաստանի մասին հայ լինելով, ոչ թե գործերը վատ է, այս շատ վատ է։ Հասկանում եք, դա խնդիր է։ Այսինքն Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը, այո, այն երկրի, որը որ իր ազգային շահից են կողմ գրեթե ոչինչ։ Այսինքն ինքը Ադրբեջանին չի ասում, մեր մասին ասում, դե գիտեք ինչ լավ, ես չեմ ուզում խոսալ։ Նավթը կա, պարզ չի։ Դե ազգային չէ, պարզ չի, ընդհանրապես պարզ չի, ես որտեվ մենք պետք է փառք տանք Աստուն, որ մենք այդպիսի նախարար ունենք, փառք տանք։ Դուք դաժե չեք պատկերացնում, դաժե չեք պատկերացնում իր դերը, դաժե չեք պատկերացնում իր դերն ու նշանակությունը։ Եվ հպարտանում եմ, որ ինչ որ չափով հայ է նայում։ Բերեք մեկ այդ մասին, այսօր թողնենք առանձին սա լրիվ այս դաժե ես գիտեմ դա ինչ է նշանակում։ Այսինքն Հայաստանն այսօր չունի իր բարեկամ երկրների ցուցակը։ Թում հետ պետքա, ինքը շատ լավ գիտի, չէ՞, մենք ունենք երկու հարևան, Ադրբեջան եւ Թուրքիա։ Ինքը չունի իր բարեկամ երկրները։ Իրանի հետ։ Ում հետ։ Իրանի Իսլամական Հանրապետության։ Իրանի հետ մենք բարեկամ ենք։ Շո, վերջացրեցինք։ Չէ։ Իրանի հետ բարեկամությունը ինքը վերացրեց։
Վրաստանի հետ բարեկամ ենք։ Դուք ասում եք ասելու համար Վրաստանը ճանապարհը փակել էր, մեզ չէր թողում մեր ապրանքները տանենք։ Մեկը իր երկրի շահին է նայում ու նայում է դեպի Ադրբեջանը։ Ուրեմն մենք բարեկամ չենք։ Ուրեմն մենք բարեկամության մասին է խոսքը, հո ընտանիք չենք։ Գիտեք, դրա համար եմ ասում, ես դիպլոմատ եմ։ Գիտեք, ես գիտեմ ինչ բանա դիպլոմատիան։ Հիմա դե տեսեք ինչն է։ Մենք կարող ենք ովքեր այսօր իրանց խնդիրներ ունեն Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Վերցրեք, Բուլղարիան ունի, Կիպրոսը ունի, Հունաստանն ունի եւ այդպես տասնյակ երկրներ։ Մենք պետք է իրանց հետ աշխատեինք։ Կիպրոսը մեզ բարեկամ։ Մի րոպե, մենք պետք է իրանց հետ աշխատեինք։ Կիպրոսը մենք պետք է իրանց, այո, պետք է բոլորը այդ մարդկանց հետ աշխատեինք, մեր ցուցակ ունենայինք, որ այսօրվա օրը իրանց խնդրենք, որ այսօրվա օրը մենք մենակ չմնայինք։ Դե գիտեք ինչ կա, դե իմ մոտեցումը եւ ձեր ասածները լրիվ տարբեր բաներ են։ Դա այդ մեկ, այդ տեսեք չունենք դա։ Մի հատ չգիտեմ ինչ եղավ, տեսեք ինչ է, այդ առանձինը ընդհանրապես շատ սարսափելի դիպլոմատիան ոչինչ չարեց։ Արտաքին գործերի նախարարություն կարելի էր փակել։ Առաջ ունեինք դիպլոմատիա դիվանագիտություն։ Դիվանագիտություն մենք ինչ շուրջ չափ ունենք, ես մի րոպե։ Մենք ունենք մի հատ նախարար, շատ լավ նախարար, Էդիկ Նալբանդյանը, որ ինքը սուպեր պրոֆեսիոնալ դիպլոմատ էր։ Մի րոպե, ինչ եք լուրջ եք ասում։ Ես ասում եմ ինչ որ տեսել եմ, եւ որ ես մի րոպե Ֆրանսիայի մեր դեսպանը Ֆրանսիայի, Ռուսաստանի դեսպանը Ֆրանսիայում, Ռուսաստանի դեսպանը Ֆրանսիայում, ինձ ասում է այդպեսի դեսպանն եք, բոլորի հետ մոտիկա։ Եվ որ ինքը հանդիպում էր Ֆրանսիայի նախագահի հետ, դուք դեսպանը, Հայաստանի դեսպանը հանդիպում էր Ֆրանսիայի նախագահի հետ, քննարկում էր Հայաստանի խնդիրները, դուք ասում եք նա դիպլոմատ էր եւ ինքը կարողացավ կազմակերպել Ֆրանսիայի նախագահան եկավ Հայաստան։ Դուք գիտեք ասում եք դիպլոմատիա, դուք չգիտեմ ես որն է փողոցից գալն է դիպլոմատիան։ Բայց չէ, դիպլոմատիայի մասին չի խոսքս։ Ուղղակի 20 տարի մեր երկրում որևէ նախարար ոչինչ չէր որոշում։ 20 տարի ճիշտ եք ասում։ Այստեղ 100% ձեր հետ համաձայն եմ, խնդրեմը կանում է նրանում, որ մենք չունենք համակարգ, այդ 20 տարի չէ, մի քիչ ավելի շատ։ Մենք չունենք համակարգ եւ այս համակարգը բերեց ինչ որտեղ, որտեղ ոչ մեկը չէր կարողանում հասկանալ, որ իշքան մենք շարժում ենք, բայց մի րոպե, դա օքեյ։ Ես գիտեմ, լավ բոլոր բանակցությունները գիտեմ, մանրամասնորեն լավ շատ հետևում էի։ Գիտեք, ինչ էր, երբ որ ասում է 7 ռայոնը որոշված էր որ տալ։ Ես շատ լավ գիտեմ ինչ պայմաններով էր որոշված որ տալ։ Գիտեք ինչ կա, խոսալու, մարդկանց խաբելու, այդ իրան ներքին, ասես ուզում է ինչ-որ մի բան ասի, ինչ-որ բոլորին մեղադրի, փոխարեն ինքը զբաղվի երկրի կառուցմանը, ինքը զբաղվում է ինչ-որ պատասխանի, պարոն Աբրահամյան։ Ինչը պատասխանում։ Սուտ է պատասխանում, ճիշտ չի պատասխանում։ Ինքը խաբում է ժողովրդին։ Խաբում են իրեն ու ժողովրդին։ Ժողովուրդը ինքն է խաբում ժողովրդին։ Ինքը ամենամեծ խաբեբան այսօր ինքն է հայ ժողովրդի մեջ։ Կյանքը ցույց կտա։ Այո, կյանքը ցույց կտա։ Ինչ մի րոպե կյանքը ցույց է, Աստված հերոպա է որ սա եթե նա մի օր էլ շատ մնա, կյանքը մենք կորցնում ենք ամեն օր։ Կյանքը ինչ ցույց պետք է տա։ Կյանքը ցույց տվեց որ մենք 6-7000 մարդ կորցեցինք։ Մենք մեր Ղարաբաղի ոչ միայն 7 տարած 7 շրջանը, Ղարաբաղի կեսը մենք կորցեցինք։ Կյանքը ցույց տվեց որ Հայաստանի սահմանները, գիտեք քանի պետություն կա, 67 պետություն կա աշխարհում, 100 տարիներով մենք իրանք ունեն բաներ, սահմանային խնդիրներ։ Այսօր Ռուսաստանն ունի, այսօր բոլոր պետությունները ունեն։ Դա չի նշանակում Թուրքիայի ու Ադրբեջանի նման հարևան, այլ քաղաքակիրթ հարևաններ։ Ինչ է նշանակում որ այ արդարացրեցիք, всё, բերեք Հայաստանը տանք։ Ես ինչ լավ բան եք ասում։ Ցավոք սրտի դուք չգիտեք պետականություն ինչ բան է, հայրենիք եւ հայրենիքի հողը։ Այսինքն ամեն ինչ կարող եք տալ։ Ես եմ շնորհակալ ձեզ եւ որ դուք ասում եք իրանք չգիտեն թե ինչ հարևաններ ունեն։ Գիտեք ինչ կա, Հայաստանը պայմանագիր ունի։ Եթե Հայաստանի սահմանի վրա իրանք հարցակվեն, իրանք հասկանալի է, Ռուսաստանը։ Այո, հասկանալի է։ Բայց դա Արցախն էր, Հայաստանը չէր, ցավոք սրտի։ Չէ, բայց այսօր Հայաստանի տարածքներն են տալիս։ Դուք ասում եք սահմանները ճշտում են, տալիս են իրանց։ Դուք գիտեք սահմանները ճշտելու համար ինչա պետք։ Դե ժամանակը ցույց կտա, ես չեմ ուզում վիճեմ։ Այսինքն մի հատ ուրիշ բան էլ ասեմ։ Այո, բացատրություն թող ասես։ Իրանք բոլորը սահմանները ճշտել։ Մենք կորցնում ենք մեր տարածքները։ Տոշկա, իրանց բացատրությունները ցույց կտա հետո։ Մենք կնայենք եւ ցույց կտա եւ մենք կհասկանանք։ Ես ուրիշ բան ասեմ ձեզ։ Եկեք բարի ավելի տոնով ասեք։ Չէ, հիմա մի րոպե, բարի տոնով խոսա, ես համաձայն եմ ձեզ։ Ախր մի րոպե։ Եկեք, չէ, ես ժպտում եմ, չէ, ես օպտիմիստ եմ եւ հավատում եմ, որտեվ ես իմ ուժերին եմ հավատում, որտեվ ես գիտեմ ինչ կարելի է անել։ Մենք բոլորս այսօր մենք տեսեք, Սփյուռքը 4-րդ հարցը, այսինքն արտաքին քաղաքականություն, Ղարաբաղ, Հայաստան, Սփյուռքը։ Տեսեք, Հազար շնորհակալություն եմ ելեմ ասում բոլորին, ովքեր որ ուղարկել են, չէ՞։ Մենք Ռուսաստանում ինչ հնարավորություն ունեցանք, արեցինք, օգնեցինք։ Ինչ կատարվեց։ Տեսեք, ցույց տվեց, որ Սփյուռքը չօգտագործեց իր լիարժեք ուժը։
Չկար, դա էլ չկար։ Այսինքն ես հայերի միություն առանձին գործեց, անհատ մարդիկ առանձին գործեցին, միացյալ ուժ ամեն պարտիան իրան գործեց, չկար միացյալ մի ուժ, չկար մի մարմին, որ ասել պարոն Փաշինյան ինչ է կատարում եւ ինչ է անում։ Հələ մի հատ մեզ ասա, ուր են գնում, հələ մի հատ ասա, մեր բանակը ի վիճակի է պատերազմելու։ Եթե ի վիճակի չի պատերազմելու, միգուցե պատերազմը կանգնացնենք, միգուցե մի օր առաջ կանգնացնենք, 5 մարդ չզոհվի, դա արդեն մեր համար հաղթանակ է։ Միգուցե դա է պետք անել։ Ինքը անդադ ասում է, ես չստորագրեի, մենք էլ եմ ասում, այ դա է, չկա կառույցը, չկա էլիտան, ինքը ոչնչացրել է։ Էլիտան իր կոմանդն է, իր եսիմ անհասկանալի մարդիկ է, չգիտեմ ովքեր են։ Ես չգիտեմ, սարսափելի բան է կատարվում։ Էլիտան Վազգեն Մանուկյանն է այսօր փողոցում։ Եվ էլիտան Վազգեն Մանուկյանն է, գիտեք ինչ կա, ամեն մեկը իրավունք ունի իրան առաջարկելու։ Հիմա իրանք հավաքվել են, բոլորս հայեր ենք։ Իրանք առաջարկել են Վազգեն Մանուկյանին։ Դուք առաջարկեք ձեզ։ Ես առաջարկում եմ։ Ասում եք եկեք ընտրություններ անենք, բոլորը առաջարկեք։ Ինքը հնարավոր ինքը հողերը ինքը չի կարող ընտրություններ անել։ Լավ, եկեք։ Ինքը չի կարող եւ չի անելու։ Դե կտեսնենք։ Ինքը չի անելու։ Այ կտեսնեք։ Հնարավորություն չկա ինքը ընտրություններ անի։ Ինքը գիտեք, մի քիչ ինքը որ հասկե կամ չի հասկանում ինչ արեց, կամ մի քիչ էլ որ ինքը սովիստ ունենա, ինքը կասեր, իրան գնալ, ինքը ոչ պրոֆեսիոնալ է, ոչ թե բանը հասկանում, ոչ թե մեկ իրան բան տեղա դնում, ոչ թե մի պետություն, իրան միան ձեռատալ է որ Ադրբեջանն իրա մնալա, ուրիշ ոչ մի պետության, Ադրբեջանն եւ Թուրքիան, այս երկու պետության համար ինքը անգնահատելի է։ Մենք Իսկ ում ասեմ, մենք սփյուռքս, մենք պետք է կազմակերպված, մենք մեր պահանջները ներկայացնենք։ Տեսնենք մենք ոնց ենք տեսնում մեր ապագա Հայաստանը։ Մենք, օրինակ, մենք կազմել ենք ճանապարհային քարտեզ, հայերի միությունը։ Իմ գալուց առաջ ուղիղ 1 օր առաջ մեր շտաբում մենք մոտ 5 միլիոնից ավել Հայաստանի քաղաքացի կա։ Մենք որոշեցինք, մենք մասնակցել ենք ընտրություններին։ Մենք բոլորս ուզում ենք սահմանադրական սահմաններում մարդահրաժարական տա գնա։ Մենք ունենք մեր ճանապարհային քարտեզը։ Մենք ունենք թե ինչ պետք է արվի, որպեսզի Հայաստանը վերականգնվի, որպեսզի չասեք Թուրքիայի եւ բանման պետությունն ենք, մենք պետք է աղքատ մնանք։ Քանի որ հակառակը մենք պիտի զարգացնենք, չէ, Թուրքիա չէ, դուք ասում եք իրանման պետություն ենք, մենք պետք է հողերը տանք։ Իրանց նման ինչ է, Փաշինյանն է տալիս, դու բխե տալիս։ Դե ինչ ասեք, հա տալիս։ Երբ որ կտա այն ժամանակ այդ մասին կխոսենք, եկեք էլ այդ մասին չխոսենք, խնդրում եմ։ Ձեր ճանապարհային քարտեզն էլ շատ հաճելի է, որ կա պետությունն իշխանությունն էլ ունի իր ճանապարհային քարտեզը, ումը որ իր ճանապարհային քարտեզը դբրոցական ճանապարհային քարտեզ է։ Կիսատ հարցեր կարդաց, չկա, դուք կարդացել եք այդ ճանապարհային քարտեզը։ Դուք ունեք այդ ճանապարհային քարտեզը։ Դա դբրոցական, ինչ եք պատկերացնում։ Կարող եք ասել ով է պատասխանատու գերիներին հետ վերադարձնելու համար։ Անուն ազգանունը, խնդրեմ։ Եվ որ ինչքան մենք սպասենք, որպեսզի այդ մարդիկ իր մայրերը, հայրերը, բարեկամները, քուրերը, եղբայրները, որ նրանց երեխային հետ բերեն։ Կարող եք ասել ինչքան ժամանակ է պետք, իսկ հողերը իրանց տալու, Ադրբեջանին տալու, ժամանակով տվեց ուղիղ 1 վարկյան հանձնեց։ Բայց մաս ինչու չեք ասում։ Ով է պատասխանատուն այսօր այդ բեժենստերին, որ ուղարկեն եւ ինչքան ժամանակ դերում։ Պատասխանատուն իշխանությունն է, օրվա իշխանությունը։ Դե բա ասեք ինչ եք պատասխանատու։ Չէ, իշխանություն դա բառ է։ Իշխանությունը բառ է, մի րոպե։ Ստանձնել է, չէ՞ պատասխանատու։ Մի րոպե, իշխանությունը բառ է։ Ինձ ասեք, ինչքան գումար է պետք։ Գումարը մենք որտեղից ենք վերցնում։ Ինձ ասեք, մենք հասկանանք, ճանապարհային մենք որ ճանապարհում ենք, գնում ենք, մենք իջացնենք շատ, մենք պետք է գնանք մեկ շաբաթ Երևան հանգստանանք, պատրաստվում ենք։ Թե ինչքան ժամանակ, որտեղ ենք գնալու, տոմս ենք առնելու եւ այլն։ Մենք ունենք բյուջեն եւ պատասխանատու մարդիկ ով է, տան հայրը, մայրը կամ մեծ եղբայրը, որ գնում է իր եղբայրների հետ, մեկը վերցնում է իր պատասխանատվություն, կազմակերպում գնում են։ Ասում են, «Ես ինչ օր կգնանք, ես ինչ օր հետ կգանք»։ Մեր համար ամեն ինչ անհայտ է։ Ինքը ասում է, «Ամառը ես պետք է ամեն ինչ այս հարցերը լուծեմ»։ Մի շոր հարցեր է ասում, անհասկանալի։ Թե ինչ չափի, չի ասում։ Դա չեմ հասկանում, սա ինչ թուղթ է, ինչ թուղթ է, դրանց բացի։ Եվ միառժամանակ ինչ է ասում։ Դե գիտեք, մեր ունեցած հնարավորությունների սահմաններում այստեղ որ ասում եմ, դա արդեն ցույց է տալիս, որ ինքը ընդհանրապես ղեկավար չէ։ Ես լսել եմ, չէ, դուք կարող եք վերցնել։ Դե կարող, ես տեսնեմ, չէ, երեքին չեմ կարող ասել, չէ, մի հատ ես տեսնեմ երբ ամերը, լավ կլինի շաբաթ կիրակի լինի, որտեվ աշխատանքային օրերը, ես ճիշտ ասած մի քիչ, հա, ես կտեսնենք շաբաթ կիրակի, ես կարող եմ ես գալ այստեղ, այդ ասածները ես իր խոսքերով մենք կդնենք մի 5 րոպե կլսեք, որ դուք էլ լսեք, մեր հերոստատիտողներն էլ տեսնեն եւ ասեն թե ինչա կատարվում։ Եվ լավ, եկեք այսօրվա հիմա ասեք, այսօրվա մի տեսեք ասեք։ Այ հիմա մեր րոպե ասեք։ Մեր գիտեք, ես մի հատ ուզում եմ ինչ որ եղավ եղել է, դա արդեն եղել է, դա 1 վայրկյան առաջ էր։ Մենք պետքա
հիմա մտածենք մեր անելիքների մասին, որը ես իշոր չափով ոչ լիարժեք ասեցիմ, թե ինչ պետք է մենք անենք, ինչ ճանապարհային քարտեզ ունենք եւ ուր են գնալու եւ ովքեր են պատասխանատուն։ Մենք պետք է անպայման ոչ ստանդարտ քայլերով գնանք առաջ, որովհետեւ ինչ որ եթե մենք էվոլյուցիոն քայլերով այսօր գնանք այս իրավիճակում, մենք կկորցնենք մեր պետականությունը։ Մենք պետք է այնպիսի քայլեր անենք հանուն մեր ապագայի, հանուն այն զինվորների, քաջ զինվորների, հերոսների, որ մենք կորցեցինք, հանուն այն մարդկանց, որ անցյալում մենք կորցրել, անցյալ պատերազմի ժամանակ։ Եվ այդ մենք պետք է հավաքվենք, ստեղծենք մի այնպիսի իրավիճակ, տեսնենք ով է մասնակցում, էլ չթողենք, որ ինչ-որ մեկը գա անհասկան, որ լավ տղա է, փողոցն է, լավ է խոսում, ինքը արդեն Փաշինյան ստեղծել այնպիսի մի իրավիճակ, որ վստահությունը կորցրել ենք։ Բոլորս բոլորից։ Բոլորս ինչու եք ասում։ Չէ, ոչ մեկը մեկին չի վստահում։ Մի րոպե, դե ես իմ ասեմ, դուք ձեր եք ասում։ Այո, ես իմն եմ ասում։ Դե եթե մեկ ուզում է վարչապետ լինի, պարոն Փաշինյանը, թող գա նստի սեղանի շուրջը, այդ կամ Վազգեն Մանուկյանը, կամ որից է մեկը, մենք չպետք է ասենք, գիտես կա Վազգեն Մանուկյանը եւ ոչ։ Դա 17 պարտիայի 3-4 հոգանոց պարտիաների։ Կապ չունի, 3-4, 1, 17 պարտիաների, ասենք առաջարկությունն է։ Մենք մեր առաջարկությունն ենք տալու։ Այ մենք մեր առաջարկությունն ենք տալու եւ ես միշտ ասում եմ, շատ բարձ միտք եմ ասում։ Մենք նստում ենք 4-5 առաջարկը կա, 10 վարչապետ կա, թեկնածու։ Եկեք մի հատ նստենք իրար հետ ուղիղ եթերում, ամեն մեկը ելույթ ունենում, գիտեք խոսքերը այսօր ոչ մեկին էլ չի հետաքրում, ժողովուրդը ես կոչեմ, հավատալ պետք չի։ Ինքը պետք է, եթե ես ասում եմ ինձ, Պողոսը պետք է օգնի, Պողոսը պետք է ասա, այո, ես ունեմ այդ միջոցները, օգնելու եմ։ Բայց դրա համար կա նախընտրական քարոզարշավ, այդ քարոզարշավի ընթացքում այս վիճակում արդեն քարոզարշավ չկա։ Ներկայացնեն իրենց ծրագիրը եւ ժողովուրդը իմաստուն է, հաստատ կընտրի նրան, ով արժանի է, պարոն Աբրահամյան։ Գիտեք, դուք այնպեսի բաներ եք, ժողովուրդը իհարկե իմաստուն է, ժողովրդին չպետք է խաբել, ժողովրդին պետք է ճիշտ պայմաններ դրվի, ժողովուրդը բավարար է, 30 տարի խաբել ենք, մենք այսօր պետականությունը կորցնելու արդեն լրիվ շեմին են կանգնել, մենք ինքը չպետք է մնա, ինչքան շուտ գնա, չէ, տեսեք, մի րոպե, միանգամից դեմ դուրս գալը, չէ, դեմը չէ, ինչի համար եմ ես, չէ, որ ասում եմ, չէ, ինչի համար եմ ասում, ասում եմ, որտեվ ամեն օր հող են կորցնում, ամեն օր մարդկանց վիճակը վատանում է, ամենակ սոցիալական վիճակը վատանում է, ես ասում եմ, որտեվ երկրի վիճակը վատանում է, պետք է ստոպ սեղմենք, կանգնացնենք, մեղքն է ժողովուրդը, մենք չենք կարող այստեղ եկել ենք Ամերիկա, տակտեղ նստած, ասենք թող դիմանան։ Ոնց դիմանան, այդ մարդիկ այսօր օգնեցեն, գիտեք այսօր տակտեղ նստած ինչ որ բաներ ենք որոշում, դեր մասին չեմ ասում։ Ես շատ շատերի մասին եմ ասում, որ դրսում հեռու հազարավոր կիլոմետրեր հեռու նստած որոշում ենք, դատապարտում ենք, դատում ենք, մինչդեռ այսօր մարդիկ օգնության կարիք ունեն։ Այսօր, այս ժամին, այս րոպեին, այս վայրկյանին։ Մենք պետք է այդ մասին մտածենք։ Դրա համար էլ ասում եմ, եւ որ կլինեն, հիմա մենք էլ մեր առաջարկությունը կտանք, մենք էլ մեր ճանապարհային քարտեզը կտանք, բոլորն ասում գիտեք ինչ կա։ Թե չէ լավ դոգմա են գտե Վազգեն Մանուկյանն սու։ Վազգեն Մանուկյանը ինչ որ մարդկանց շատ սխալ ընտրությունների միջայլոց նույնը ես չեմ կարող ասել։ Չէ, մի րոպե։ Աշխատած Չէ, ես չգիտեմ, Վազգեն Մանուկյանն ես գիտեմ որպես շատ խելացի մի րոպե։ Ես գիտեմ Վազգեն Մանուկյանն որ շատ խելացի, մեծ փորձի, ամենակիչը Փաշինյան 400 անգամ խելոք է։ Այդ որպես Իրան լավ, բայց ինքը այսօր ես օրինակ ես իմ կարծիքն եմ ասում։ Այսօր մենք պետքա իմ տեսանկյունն եմ ասում։ Մենք մեր տեխնացուն եմ առաջարկելու։ Մենք չպետք է սահմանափակվենք սև սիպտակի մեջ կամ եսի մինչեր։ Մենք կարող ենք առաջարկել ամեն մեկ իր տեխնացուն եւ անցկացնենք ընտրություն։ Հետո ասում մենք արդար ընտրություն պետք է։ Ես տարբերակնել եմ շատ հարգում, այսինքն տեխնոկրատների կառավարություն, բայց որ այդ տեխնոկրատների կառավարությունը պետք է ձևավորի Վազգեն Մանուկյանը, ես արդեն չեմ ուզում։ Դե գիտեք ինչ կա, հիմա չեք ուզում, դա նորմալ երևույթ է, դուք չեք ուզում, ինչ որ մարդիկ ուզում են, օրինակ ես էլ իմ տեխնացուն եմ ուզում առաջ, իմ մարդկանց մենք կորոշենք, օրինակ ինձ հարց տվեցին երեք, որ արդեն որոշեցինք, որ մենք, դե 640 քաղաք լսում էր, մեր հայրենիության շտաբն էր, տեսեք, ասեցի, բա պարոն Աբրահամյան ով արիներ տեխնացուն, ասի գիտեք ինչ կա, մենք ճանապարհային քարտեզ ենք գցում, սկզբից մենք կգցենք, կնստենք մեր մեջ, կորոշենք, թե ով կարող է վերցնել իր պատասխանատվություն, շատ հստակ, եւ մենք կասենք բոլորի համար դա պետքա բոլորը նույն ստանդարտով պետքա գնան։ Եթե չի լինում 1 ամիս հետո իր ասածը, ինչա լինում, եթե լինում է կիսատա լինում, ինչա լինում, եթե լրիվա լինում, զատո ուր են գնում։ Մենք ամեն քայլը պետքա արդեն ոչ թե մենք տարիներով ասենք 5 տարի կտեսնենք, ամիսներով ասենք։
որտեղ վիճակ այդքան վատ է։ Ես համաձայն եմ ձեր ասածին, բայց մեր տարբերությունը մտածելակերպի սա է, այս իմաստով, այսինքն դուք ասում եք, որ պիտի անպայման վարչապետը հեռանա, ընտրություններ արվեն, ես ասում եմ, որ թողնում ենք վարչապետին, ընտրություններ են արվում։ Հիմա տեսնենք ժողովրդի իմաստունը նորից ասեցի։ Ես չգիտեմ, որ ժողովրդին ենք ներկայացնում։ Եկեք, բերեք, բայց եկեք ես մի, եթե հնարավորություն տաք, ես ուզում եմ շնորհավորել մեր նոր տարին, գալով նոր տարին, գիտեք ինչ կա, ես ուզում եմ, որ մենք բոլորս հասկանանք, ինչ եղել է, մենք պետք է լինենք օպտիմիստ, մենք պետք է հավատանք, որ մենք ունենք այն ուժը, մենք այն ազգն ենք, որ կարող ենք վերականգնել մեր հավասարակշռությունը, մեր ուժը եւ իրար հետ միասին կառուցենք նոր հզոր Հայաստան, իր բանակով, իր ամեն բոլոր ստրուկտուրաներով, սիստեմային, մենք կարող ենք իրար հետ միասին նորից եմ ասում ճիշտ ընտրություն անել, ժողովուրդ ջան, ճիշտ ընտրություն։ Պետք է այսօր մենք հասկանանք, թե ով ուզում է գա, չէ՞, պետք է հասկանանք ինքը ով է, ում է ներկայացնում, ինչ քաղաքական ուժ ունի, ինչ հասարակական ուժ ունի, ինչ ֆինանսական ռեսուրսներ ունի։ Այդ ամեն ինչը մենք պետք է հաշվի առնենք։ Եթե ես ասում եմ Ամերիկայի կամ Ռուսաստանի կամ երկրի նախագահ մեզ կօգնի, ուրեմն այդ նախագահան պետք է ասի, այո, եթե Պողոսյան գնա, ես այն օգնելու եմ։ Մենք պետք է այդպես կարողանանք կանենք։ Մենք պետք է կարողանանք իրար հետ միասին ստեղծենք, ես հավատում եմ, մենք կարող ենք իրար հետ միասին ստեղծել հզոր Հայաստան։ Մենք կարող ենք այս իրավիճակից դուրս գալ։ Ես ուզում եմ շնորհավորել ձեր նոր տարին, ցանկանալ ամենակարևորը, առողջություն։ Երբեք մենք չենք մոռանա այն քաջ զինվորներին, որ մենք կորցրեցինք։ Երբեք իրանց իշատակին, իրանց գիտեք ինչ կա, հոգիները չեն հանգստանա, եթե մենք չկարողանանք այդ անել։ Մեր պատմությունը գիտեք ինչ կա, գիտեք շատ դաժան է եղել, դուրս ենք եկել, այսօր ենք դուրս գալու եւ իրար հետ միասին ստեղծելու ենք։ Մենք չպետք է նստենք, գիտես ասենք վայ ինչ եղավ, պետք է նստենք ասենք ինչ ենք անելու, կայունացնենք, ինչ ենք անելու, ոչ ստանդարտ քայլերով առաջ գնալ, մի ժամ շուտ հասնել մեր նպատակների։ Այդ դրա մասին պետք է խոսանք։ Իսկ ինչ որ մնում է եղածների մասին, այն ինչ որ եղավ, մենք ստեղծենք բոլորս իրար հետ միասին համապատասխան ինչ-որ խորհուրդ, որը կզբաղվի ամեն մեկով, ով որ մասնակցել այս պատերազմին, մանրամասնորեն, եւ բոլորին օնլայն ռեժիմով ցույց կտանք եւ կասենք։ Եվ կհաղթի Հայաստան, Սփյուռք, Արցախ երամիասնությունը, թող որ այդպես լինի։ Այո։ Հաղթանակ բոլորիս, հիմա արդեն 2021 թվականին։ Չեմ անում, կատացիք թե չէ, ես Ալիևին նամակ էի գրել եւ ասեցի, դուք չեք հաղթել, դուք վերցրել եք ձեր արած քայլերը, ինչ որ իրանք անում են, պատրաստում են նոր պատերազմի, իրանք են պատրաստում, իսկ իրանք հիմա ամբողջ թերթերով, դե գիտեք, ամբողջ Ադրբեջանը հիմա իմ մասնա գրում հայում, իրանք ասում են, որ ես եմ ասում պատերազմ, մենք խաղաղ ժողովուրդ ենք, պատերազմը մենք չենք սկսել, պատերազմը իրանք են սկսել, պատերազմը իրանք սկսեցին, իրանք տեսակ, դե պատկերացեք, բառատ են կազմակերպել, Էրդոգանը, Ալիևը, Էնվեր Փաշայի մասն են խոսում։ Դե պատկերացեք ում հետ մենք գործ ունենք։ Դե տեսնում եք, այո, տեսեք ում հետ գործ ունենք։ Այդ դա չի նշանակում, որ մենք պետքա չոքենք իրանց, ընդհանրապես այդպես չի լինելու։ Ամեն ինչ փոխվելու է։ Ամեն ինչ փոխվելու է։ Հետո իրանք նավթա, ինչը մենք ստեղծելու ենք, մենք ունենք մեր ծրագրերը, մենք իրար հետ միասին հզոր Հայաստան կստեղծենք։ Եվ Ամերիկայի ունեցած մեր, ես շատ լավ գիտեմ, լավ ընկերներ, բարեկամներ ունեմ, եւ հայեր եւ այլ ազգեր իրար հետ միասին իհարկե կօգնենք։ Իսկ Ռուսաստանը մեր ստրատեգիկ պարտներն է, մենք չենք կարող այսօր մենք շարունակելու ենք, մենք պետք է հստակացնենք ինչ է նշանակում ստրատեգիկ պարտներ եւ լինենք այն պայմանները, այն պայմանագրերը, որ մենք ստորագրում ենք, պետք է մենք հետևենք եւ իմանանք ուր ենք գնում։ Շնորհակալություն եմ հայտնում։ Ձեզ էլ շնորհակալություն, կներեք, ես ասեմ, դուք գիտեք ինչ կա, անդադ ասում եք, ես համաձայն եմ ձեր հետ, ես ձեր հետ գիտեք ինչ կա, շատ ուրախ եմ։ Նախ սա արդեն ոնց որ ասեցիք տրադիցիա է դարձել, չգիտեմ, ինչ, շատ շնորհակալ եմ, որ դուք ինձ հրավիրում եք, բայց կուզեմ մեկ անգամ եւս, եթե հնարավորություն կա, գամ, ես գամ այդ ասածներս, որ ինչ որ ասել են, որ մեր հեռուստադիտողները նայեն իր ասածները Փաշինյանի, ուրեմն ամեն մի նախադասություն ես մեկնաբան եմ, բարձություն է, թե ինչա թաքնված այդ նախադասության հետևը։ Եղավ, կհանդիպենք ուրեմն առաջիկայում նոր տարեմատին 2021 թվականին պարոն Աբրահամյանի հետ, իսկ ձեզ հետ դեռ վաղն էլ հանդիպելու առիթ կունենանք հարգելի հեռուստադիտողներ, ցտեսություն։ Ցտեսություն, շնորհակալություն։